Մի հատ հետաքրքիր բան ասեմ, ինձ թվում է քեզ էլ կհետաք։ Այս նյութը, որ տեղադրել էր Հրապարակի հեղինակի նյութը, հղումով էլ տեղադրել էր, որ դու պատկերացնես 2018 թվականին խաշի մասին լուր ունեինք, չգիտեմ կհիշես թե չէ, որ քպականները խաշի էին գնացել, հետո վերջում բոլորով փողը գցվել էին, որ սեղանը փակեին, էլի, ասենք այդ ժամանակ սենսացիոն լուր էր։ Առավոտը Փաշինյանը վեր էր կացել, այդ լուրը տեսել էր, սկրին էր արել, դրել էր իր պատին։ Այդ օրը մենք կայքը պառկեց, որովհետև այնքան շատ էին դիտումները, մարդիկ մտնում էին այդ լուրը կարդալու, որ ես իմ 100 քանի հազարն անցել էր այդ լուրի դիտումը, այդ մի լուրի, էլի։ Ուրեմն այս նյութը որ տեղադրել է, այս բանի մասին, իր դավաճանության մասին, լինքով, բանով տեղադրել է, այսինքն մտնել է մի վայրկյանի գործ է, իրա տեղադրելուց հետո ընդամենը 8000 դիտում է ավելացել։ Պատկերացնում ես, չէ՞։ Այսինքն ինքը ընդամենը իրա մոտ 8000 մարդ է այդ նյութը տեսել։ Ինքը հետևորդ էլ չունի, даже Facebook-ում իրան նայող չունի։ Այնքան որ գրողներն էլ որ հաշվենք, երևի բանը вообще մարդ չի մնա, էլի։